Ազգը զօրեղ է, երբ պետութիւնը անսասան, երբ անխաթար են նուիրական արժէքները, աւանդոյթներն ու նախնեաց ժառանգութիւնը, երբ որեւէ պատրուակով չի ձեւախեղուում պատմական յիշողութիւնը, կասկածի տակ դրւում մեր Սուրբ Եկեղեցու բազմադարեայ առաքելութիւնը։ Այսօր ընդդէմ եկեղեցու կատարուող պառակտիչ գործողութիւնները, որ արդարօրէն առաջ են բերում մեր հաւատաւոր զաւակների ընդվզումը հայրենիքում եւ սփիւռքում, չունեն որեւէ արդարացում եւ չեն ունենայ շահեկան արդիւնք։ Եկեղեցին չի պատկանում որեւէ դարաշրջանի, որում ապրում է, այլ միայն Քրիստոսին։ Առաքելահիմն հայոց եկեղեցին Քրիստոսահաստատ Սուրբ Էջմիածնով երկնաւորի շնորհն է մեր ժողովրդին, ազգանուէր, հայրենաշէն ու հայապահպան իր ծառայութեամբ։